Հայաքվե միավորումը ամփոփեց Գյումրիի եւ Փարաքարի թիմ ընտրությունների նախընտրական քարոզարշավի իրենց դիտորդական առաքելության արձանագրած ընտրախախտումները։ Պաշտոնական դիրքի չարաշահում, անուղղակի կերպով ճնշումներ, իշխանության վարքագիծը իսկապես մտահոգիչ է։ Մեր քաղաքացիներին այո, իսկապես հորդորում ենք գալ ընտրատեղամասեր, իրացնել իրենց սահմանադրական իրավունքը, անվարան իրացնել իրենց սահմանադրական իրավունքը եւ եթե իրենց կամքի վրա որևէ մեկը փորձում է ապօրինի ներգործություն իրականացնել, կլինի դա ընտրակաշառքի միջոցով, ահաբեկման միջոցով, հարկադրանքի միջոցով, անվարան դիմեք մեզ։ Հայաքվեի անդամները ահազանգում են իրավապահների վերջին օրերի բիրտ գործողություններն ու լրատվամիջոցների կողմնակալ վերաբերմունքը միայն մեկ նպատակ ունեն՝ խանգարել Գյումրիի ավագանու ընտրությանը մասնակցող ընդդիմադիր ուժերին։ Հակաքարոզչության պակաս էլ մեդիայում չկա։ Սարիկ Մինասյանը կիսվել է ճանապարհային դեպարտամենտ ֆոնդի հայտարարությամբ Գյումրում ճանապարհաշինարարության իրականացնելու վերաբերյալ այսպիսի քարոզչական գրառմամբ, որ Գյումրում սարքված ճանապարհներ չեն լինելու։ Դա ակնհայտ խախտում է այնուհետև մարտի 25-ին շուրջ 1 տասնյակի հասնող պատգամավորներ իշխող ուժի հայտարարությունների ժամին հանդես եկան տարաբնույթ հայտարարություններով Գյումրում տեղի ունեցող տեղական ինքնակառավարման մարմնի ընտրության վերաբերյալ ուղղակիորեն կոչեր հորդորներ ներկայացրեցին գնալու քվեարկելու իրենց քաղաքական ուժին, այդ թվում ուղղակիորեն մատնանշելով իրենց քվեաթերթիկի համարը, միևնույն ժամանակ իրենք մի շարք արատավորող հայտարարություններով հանդես եկան մասնակցող ընդդիմադիր քաղաքական ուժերի թեկնածուների վերաբերյալ, անվանական նշելով նրանց Եվ ամենախնդրահարույց այստեղ կանում է նրանցում ոչ միայն անվանարկում են թեկնածուներին, այլև մարդկանց հորդորում են զերծ մնալ նրանց քվեարկությանը, ուղղակիորեն հակաքարոզչություն իրականացնելով եւ ազդեցություն ներգործություն ունենալով ընտրական իրավունքի իրականացման վրա քաղաքացիների։ Նախընտրական Գյումրիում այս օրերին իշխանական պաստառները նաև չնախատեսված վայրերում են։ Սա իրավական խախտումների ամենավառ օրինակներից է։ Ես եղել եմ ընտրատարածքային հանձնաժողովի նախագահի մոտ, պարոն Մարտին Ղազարյանի մոտ, ցույց եմ տվել հենց իր գրասենյակի առջևի մասում չնախատեսված վայրում փակցված թեկնածուներից մեկի, մասնավորապես ներկայիս համայնքի ղեկավարի պաշտոնակատարի պաստառը, որովհետև ապացուցել եմ, որովհետև փաստը ապացուցվում է, որ ներկայիս պաշտոնակատարը ցուցաբերելով անգործություն կիրառում է ըստ էության վարչական ռեսուրս, ինքը իր պաստառը չի հանում նախատեսված վայրից։ Երեք եղավ մամուլում, որ բոլոր պաստառները հեռացված են, սակայն հենց այսօրվա նկարներ ունեմ, որ ներկայումս փակցված են։ Մայր Հայաստան ու մեր քաղաքը դաշինքների երեկվա խուզարկություններն ու ձերբակալությունները փաստում են, որ իշխանական ռեսուրսներ են կիրառվում խափանելու համար թեժ քարոզարշավը։ Երեք ամբողջ օրը ըստ էության զրկված էին նորմալ քարոզարշավ իրականացնելուց, իմ կարծիքով նպատակը հենց խոչընդոտելն էր։ Մինչ այդ հիշում ենք եւս երկու տեխնացուի, մասնավորապես Վարդան Ղուկասյանին բերման ենթարկել է առնվազն անհամաչափ ուժի կիրառմամբ, որի արդյունքում նաև նրա գլխի հատվածում հետագայում տեսանք հետքեր, մյուս դեպքում, որ ավելի զավեշտալի է, Ռուբեն Մխիթարյանի հետ կապված ճանապարհաերթևեկության կանոնների խախտմամբ 1-2 տարի առաջվա, չգիտեմ հստակ ժամկետները, հիշել էին, որ նա ինչ-որ խախտում ուներ։ Հայաքվեի դիտորդները հետամուտ են լինելու, որ յուրաքանչյուր ձայն հասնի իր նպատակին։ Քաղաքացիներին կոչ են անում տեր լինել իրենց իրավունքներին։ Բոլոր ընտրատեղամասերում եք ներկայանք լինելու, կամ կարող եք զանգել մեր թեժգծին, դիմեք մեզ, մենք երաշխավորում ենք, որ հետամուտ կլինենք ցանկացած բողոքի, ցանկացած ահազանգի հետամուտ կլինենք, իսկապես կանենք ամեն ինչ, որպեսզի ձեր ընտրական իրավունքը ապահովված լինի։ Ավետիք Չալաբյանը շեշտում է, իրենց դիտորդական խումբը նախկինում եւս բազմաթիվ ընտրախախտումներ է արձանագրել եւ 2021-ի համապետական եւ 2023-ի Երևանի ավագանու ընտրություններին։ Եվ նախորդ փորձերը ստիպում են ենթադրել, որ մեր երկրում ընտրախախտումների աղետալի ավանդույթը գործում է։ Մարիամ Ամիրջանյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուրի համար։